Մենք եւ որ Մոսկվայի դեմ սկսեցինք պայքար, ինչի դա դարավ հայ-ադրբեջանական բախում, քանի որ Ռուսաստանը Ադրբեջանի հետ եւ Թուրքիայի հետ դաշնակից էր դեռ 21 թվից, ինքը դրա համար որպես իր գործիկ Ադրբեջանին քսի տվեց։ Տեսեք, Սովետում գնում էր իբր Գորբաչովը ասել էր դեմոկրատիա ենք անում, հաշյուրտը խաղաց ցույցեր էր անում։ Ադրբեջանցիները Մոսկվայի ցուցումով Սումգայիթում 3-րդ կոտորած արին գենոցիդ, որովհետև գերտերությունը չի կարա ասի 3-որ ուշացա, երբ որ իրանք ասին 3-որ ուշացա։ Մեր հաշվին իրենց լավություն էին անում, հա՞։ Մեր հաշվին չի, իրանք 3-ը ռուսը, թուրքը, ադրբեջանցին իրար հետ դաշնակից են 1921 թվի մարտի 16-ի պայմանագրով, դրա համար իրանք ադրբեջանին ասին խփի ջարդի դրան։ Այդ դեպքում մենք ստիպված եղանք դիմել ինք, այնի չոր հտե գրել եմ, որ մենք ստիպված դիմում ենք ինքնապաշտպանության, մենք ոչ գնացել Բաքվին ասել ենք ախպեր Ղարաբաղը տում ես, ճիշտ է, Ղարաբաղցիք դիմեցին իրանց մարսովետով Հայաստանին ու Ադրբեջանին, բայց կոնկրետ Հայաստանի ժողովուրդը երբեք ոչ Ղարաբաղ կոմիտեն, ոչ Հայրիկյանը, ոչ Հայդատի Վասլյան Հովիկը, ոչ Շանթ Հարությունյանը, ոչ Աշոտ Ազատ ու Մյուստղեկը, ոչ Իշխանյան Ավետիքն ու Վահանելը, ինչքան խմբեր կան, չէ՞, ոչ մեկը Բաքվին մի անգամ չի դիմի ասել մեր հողերը մեզ տվեք։ Դրանք ով են եղել, որ մեզից հողել վեկալացել էին կամ չլեին։ Մեզից վեկալել է ռուսը հողերը, օֆիցիալ դաշնակից են Ղարսի պայմանագրով, Ռուսաստանը, Թուրքիան, ու նայեց ես մի բան ասեմ, այդ ժամանակ ինչի, երբ որ իրանք փորձում էին ճնշել, Թուրքիան կարեր շատ արագ շարժում է մեր ջարդեր։ Դրա համար այդ վերսիան, որ կա Շահնազարյան Դավիթն էլ ասում, չի ասում, թուրքերը ասի մենք այդ հարցերը կլուծենք ռուսների հետ, բան ասել էր իմ հետ պրոբլեմ կունենակ։ Ինչի՞ մար, որտեվ ամերիկացիք հասկանում էին, որ Ղարաբաղյան շարժումը, որը Մոսկվայի դեմ ուղված, պետք է օգնել այդ շարժմանը, գոնը միջազգային հանրության սիմպաթիան շատ ուժեղ էր, այսօր սա ասում են, դաժե 5-րդ շարասյունը հելը ասում այն վաղ բաներ, հետո փոխվավ երկակի, երկակի ո՞նն է, բայց թե իր շահերը համընկնում էր, մեզ էր պաշտպանում, շահերը չհամընկավ, մեզի արդեն չի պաշտպանելու, բնական է։ Էլ որ ասեմ, Շահնազարյան Դավիթը, որ ասեց ամերիկացիք թուրքերին թույլ չտվեցին, ասին մեր այդ պրոբլեմը կունենաս, ինչի համար, քանի որ եթե Թուրքիան Ռուսաստանի հետ հարաբերություններում դեմ տար, Լենին Քեմալը ասեր հայերը խախտել են, Ռուսաստանը արյան մեջ խեղդել հայերը, որը փորձեց բանի հետ կոլցո օպերացիա բան մի քանի անգամ փորձեց, բայց այդ դեպքում սովետի փլուզման շարժումը, որը Հայաստանից էր սկսել որպես օրինակ էլի, մյուս ռեսպուբլիկաներում վախ կմտներ, որ բան ասենք հլը թափչեր հավաքել շարժումը, դրա համար Ամերիկան Թուրքիային կանխեց հելնելով սեփական շահերից, որը իրան ձեռնատու է, որ ներքին շարժումները ազգամիջյան կամ ազգային կամ բան սկսեն շարժումը, բայց որ սովետի փլուզմանը, որով սառը պատերազմի գլխավոր խնդիրն էր, որ սովետը իրանք պարտության մատնեն, այսինքն ուզեմ ասեմ, այն ժամանակ Թուրքիային արգելում էր Ամերիկան, ոչ թե Ռուսաստանը։ Հետագա տեսեք ինչ տեղ ունեցավ, այդ տենդենսը շարունակվեց, քանի որ հայերը Մոսկվայի դեմ էին, կայսրության դեմ էին, շարունակվեց աջակցությունը միջազգային հանրության կողմից, ստեղ 90 թվին, երբ որ իշխանությունը փոխվեց, ճիշտ է, չեկավ Գամսախուրդիայի նման մարդ, ասենք հակասովետական, բայց եկավ շարժման մարդ, Լևոնը ինքը կոմունիստ չէր, ԿԳԲ-ի սպա էր, ինչ էր, բայց ինքը շարժման մարդ էր, ու արդեն ասեցի, 2 տարի ինքը կարողացել էր մանևրեր բանի անկախության և այսինքն հակակայսերական ուժերի և պրոկայսերական ուժերի մեջ կարողացել էր մանևրեր, որը ասենք բոլորին ձեռնտու էր եղել իր այդ դիրքորոշումը, բայց Ադրբեջանում այդ ժամանակ դեռ կոմունիստական առաջի քարտուղար Մութալիբովն էր ընտրվել, այսինքն այնտեղ մինչև 92 թիվը կոմունիստ ղեկավար Մութալիբովն էր, դրա համար ռուսները փորձում էին օգնել բոլշևիկ բան Ադրբեջանի իր սայուզնիկներին, ոնց որ 88 թվից, հա, ինչ եմ ասում, իրանք լինելով դաշնակից, Մոսկվան Ադրբեջանին ասեց, եթե հիշում եք, հետագայում Գորբաչովը ասեց, բա մտածել եք Բաքվում ամառվա կոմ, հենց այս վախտերը, դրա համար էլ այդ հուլիսի 19-ին ինչ էր պլենումը, հելա Վարդգես Պետրոսյան բան սաղ գնացել էին Սերգեյ Համբարձումյան բան, Գորբաչովը ասեց, մոռացել եք, չեք մտածում, Բաքվում 200-300 հազար հայ կա, նրանց հետ ինչ կլի, ինքը սպառնաց, հրահրեց դրանով, չնայած Սումգայիթը արդեն արել էր 3-որ ուշացումով, այսինքն մենք կռվում ենք Մոսկվայի դեմ, Մոսկվան գործիքներից մեկը Ադրբեջանին քսի էր տալի մեր վրա, բայց մեր պայքարը տենց էր, մենք սովետի դեմ էլ կռվեցինք մինչև բանը, իսկ Ադրբեջանի դեմ մեր կռիվը եղել է ինքնապաշտպանական, սովետի դեմ մենք եղել ենք նախահարցակ, նախաձեռնողական, քանի որ մենք բռնազավթված ենք եղել, մենք
հարձակվել ենք զորամասերի վրա եւ այլ եւ այլ զենքեր ենք տարել ոչ եմ հազար բան ենք արել հիմա սա ինչի համար եմ ասում որ բանը ինքը Գորբաչովը տենց սպառնաց բայց արևմուտքը մեզ օգտում էր քանի դեռ այդ վիճակներ ադրբեջանում մութալիբով էր կոմունիստ իշխանություններ հայերին օգտում էր ռուսներն էլ նրան մութալիբովին էին օգտում որ ջարդեին արյան մեջ խեղտեին այդ շարժումը հետո եղավ ունես մի իրավիճակ որ Ադրբեջանում հեղափոխություն գնաց ԼՋԲ-ին բերին, որը ինքն էլ էր հակառուս։ Այս անգամ ինքն էլով հակառուս Պանթուրանիստ Թուրքիայի կողմնակից, արդեն Ռուսաստանը, քանի որ իրա կոմունիստ Մութալիբովին տապալել էին իրա սայուժնիկին, ու եկել էր էլի հակառուսական կայսրության դեմ պայքարող Թուրքիայի կողմնակից մեկը, ռուսները դրան պատժելու համար անցան հայերի կողմը, արևմուտքը վրաս չանցավ ԼՋԲ-ի կողմը։ Ատենց էս քիչ պայծել արևմուտքը մեր կոմից էր անսպասելիորեն ռուսաստանը իրավիճակ ստեղծվեց որ ինքներ սկսեց մեզ պաշտպանել պատժելու համար ԼՉԲ-ին ու դարավ նենց որ կոնսենսուս եղավ երկու գերտերությունների մեջ որից օգտվեցին հայերը այս սա է այս նրբությունները որ Հայկ Մանասյան ասում է ոնց հայերը կրեցին ռուսները օգտին ու մենակ ռուսները չօգտին եթե մի գերտերություն մյուս գերտերության հետ կոնֆլիկտ ալնում ոչ մի փոքր ժողովուրդը թե չի հաղթում ինքը թե կործանվում է այսինքն աղետների մեջ անգնում էլ էր հայ թե ադրբեջանցի բայց եկավ մի հատ պահ կոնսենսուսային շահերը համընկավ արևմուտք ասեմ 3 տարի անընդ մեջ արևմուտքը պաշտպանում էր հայերին 1992 թվին ռուսաստանի վերաբերմունքը փոխվում է հենելով ԼՉԲ-ից բանի ԼՉԲ-ի պահվածքից այդ ժամանակ արևմուտքի աջակցությունը շարունակվում էր ռուսը մեզ սկսում է օգնել պատժելու համար մենք ձեր պատերազմը հաղթեցինք ու երբ որ պատերազմից հետո արդեն պետք էր կամած-կամած Հայաստանի անկախացման ռուսից պոկվելու պրոցես տեղի ունենար։ Հայերը դա չարեցին, ընդհակառակը 25 տարով պայմանագիրը կապին, բազայի, էլի կար տարբեր, որտեվ արևմուտքը կարար հասկանար, որ պատերազմի, օրինակ պատերազմի ժամանակ ես էլ եմ ասել, մեր դաշնակիցները ռուսներն են։ Դա հիմա տենց էր պետք։ Մինչև 88, մինչև 88-ը, 88-ից ընթացքում, մինչև 91-2 թիվը, մինչև անկախանալը ես ռուսների դեմ էի։ Իմիջև պատերազմը սկսավ մենք անկախացել էինք, իրանք այդքան չէին ճնշում, ասում ենք դե Լևոնն է կարում է լեզու գտնի, ասում ենք մեր դաշնակից ռուսներն են, ինչ Ամերիկա, ես Ամերիկայի դեմ առաջի ու երևի այդ եզակի ցույցը, ճաշված Միքայել Հայրապետյանի ցույցը, այդ ես կազմակերպեցի Ամերիկայի դեսպանտան դեմ, այն վաղտեր, որ գոբելի ծրագրից էին խոսում Սյունիքի Միջանսկի, հիմա սա ինչի համար եմ ասում, ուզեմ ասեմ, եկավ մի փուլ, Երբ որ այդ այսպես ասած այդ գերտերությունների շահերը համընկան Հայաստանի շահերին մենք հաղթեցինք բայց հետո երբ որ եկել էր ժամանակ հայերը պետք է արդեն նորից գնային դեպի անկախացման գործընթացի այդ ընթացքը ԿԳԲ-ն օգտագործեց իր ագենտներին ավելի շատ ներդրեց ու սկսեցին այլևս Հայաստանը վերադարձնել ռուսական գոտի այդ ժամանակ արևմուտքը սկսեց բան անել հեռանալ Այսինքն այլ դադարեց աջակցել, որովհետև սովետի քանդման մեջ մենք դեր էինք ունեցել, տվել էր ինքը դրա դիմաց վարձատրություն, Ղարաբաղի հաղթանակը։ Հիմա արդեն սովետ չկա, բայց մենք փորձենք Ռուսաստանը, մենք հետ ենք գնում դեպի աբսուրդ լոգիկայից դուրս քայլա, դու մեկի գնում ես քանդում ես, պարտության ես մատնում, ու երբ որ պետքական իրավունես վածքը խլեն, գնում ասում ես չէ, եկ խլեմ իրավունես վածքը։ Բայց ես այդ դեպիլ բադուխիեր քանդում այդ երկիրը։ Այլ հարց, ես դրա համար եմ ասում, մեր ժողովրդի մեծամասնությունը չէր գիտակցում դա։ Բայց դա ոչ ժողովրդը մեղավորա, ոչ բան, լիդերները սաղի գիտակցում էին։ Լևոնից սկսած Ղարաբաղ կոմիտեում Վազգեն Մանուկյանից, մինչև Հայրիկյան, Աշոտ Նավասարդյան ու էլի մյուսները, տղեկը, որ դա սովետի դեմ է, ու գլխավորում էին որպես այդ պայքարը։ Հիմա սա ինչ է, բայց ԿԳԲ-ն կարողացավ տարիների մեջ իր ագենտներին ներդնել, հետո ինքը նաև, գիտեք ինչ, ԿԳԲ-ն ինչի եմ ասում, պետքա ոչնչանա։ Դեսեք, ասենք նայում են գեներալ ԿԳԲ-ն ոչնչանալ ասելով նկատի ունեք ԿԳԲ-ի ցանցը Հայաստանում ոչնչանա, չէ՞, նկատի ունեք դա։ Հեսա կասեմ, հա, բայց ի՞նչ ասում ԿԳԲ-ը, իմ մարդ ազդեցություն չունի։